Artur Porցենք ընդհանրացն էլ թե Երևի փորձենք ամփոփեն, ամփոփենք, որովհետև ինձ թվում էր բոլորը կփորձեն ինչ-որ մի բան ավելացնել։ Ես կուզեի բացի ընդհանուր քննարկումից լինել նաև գործնական քայլերի, հա, առաջարկներ, ասենք մի քանի հատ մեր կողմից հնչեց, լավ կներ ձեր կողմից էլ գործնական քայլեր, պարտադիր չէ հենց այս հանդիպման։ Եկեք առաջի քայլը ինչ-որ առնով քննարկում անենք հիմա, թե ինչ հաջողությամբ ենք մենք հանդիպելու, ամիսը մի անգամ, ավելի շուտ, ավելի ուշուշ, այս հարցը կուզեի, որ ձեզ հետ քննարկվեր։ Պլյուս ես ձեզ ուղղակի խնդրում եմ, մի քանի այսպիսի առաջարկներ կան, ասենք կարողա ձեր շրջապատում կան խնդիրներ, օրինակ Չարդախլուի հաղորդումից հետո նայան տապանում գիտեմ, որ առաջարկ է եղել, որ զորական գյուղը վերանվանվի նոր Չարդախլու, ես կարծում եմ քաղաքական առումով սա շատ կարևոր է, եւ մենք այս խնդիրը ինչ որ ձեւով պետք է հասցնենք կառավարությանը եւ այնքան թմբկահարենք, որ իրանց խելքին խղճին հասնի եւ այդ հարցը իրողություն դարձ։ Օրինակ, այսպեսի արդեն առաջարկ կա, սա ինչպես ենք անելու, որ միության անունից ենք անելու, ասենք նույն Թևան Պողոսյանի առաջարկած հարթակի կողմից, թե ոնց, սա էլ քննարկման խնդիր է, բայց ինձ համար քաղաքական առումով խիստ կարևոր հարց է, որովհետև Չարդախլուի հարցը մենք անդադ պետք է Ռուսաստանի առաջ բարձրացնենք, որ փորձի թող իր որևէ հերոս քաղաքի հետ համեմատի Չարդախլուն, օկուպացված Չարդախլուն, որը մինչև օրս չի արվել մեր իշխանությունների կողմից, գոնե հիմա մենք դրա մասին անընդհատ պետք է բարձրաձայնենք։ Սա մեկ առաջարկ։ Մյուսը, մի խնդրանք, որ ես արդեն զորականից մի լավ աղջիկա խնդրել եմ, որ գյուղում Չարդախլվեցիների մոտ ինչ տեսնի, Հավի Ջրիամանից սկսած, Տիշտիքիրից, չգիտեմ, Տաշտա, Խոնչայա, ինչ կա հավաքի, որովհետև գիտեք, այս իշխանությունները շատ տարօրինակ են, էլի անդադ տպավորություն կա, որ ինչ-որ մեկը կնոպք են մատը դրած, կամ կսխմի կասի արա, կամ կսխմի կասի դե էլ մի արա, այսինքն մենք 10 թվից անդադ այդ իրավիճակի մեջ ենք։ Հիմա եկավ այս դեկտեմբերին հանդիպում եղավ, ես ձեզ բան մշակույթի նախարարությունում, հա, հունվարի վերջը նույնիսկ ֆիփեցի մի հատ լավ երեխա Մարտիրոսյան Գոհարի հետ, որը կոորդինատորը պետք կաներ, ասենք Գարտման Շիրվանի եւ Նախիջևանի թանգարանի բացման քննարկումների հետ կապված, դե կարանտին ընկավ, այնտեղ ռիսկային գոտու մարդիկ շատ կային եւ այդ քննարկումները մնացին։ Խնդրանք բոլորին, ով ինչ կարա, որ գյուղում, որ տարածքում, լինի դա Կալիֆոռնիայում, թե ինչ, որ ինչ որ մի առնչություն ունի մեր տարածաշրջանին, դա մի մասում կլինի, պահեք, պահպանեք, տեղյակ պահեք, որ այդ մասունքը կա, որ հավանաբար մեր այդ թանգարանը կլինի։ Իմիջալիս թանգարանի լոգիկայի մեջ մենք դրել էինք նաև ակումբային մի հատ բան լիներ, հա, որ այնտեղ լինի մի սենյակ, որտեղ սկայպային կապով կարողանայինք միջոցառումներ անել, ասենք ինչ որ մենք ունենք, գիտեք, Facebook-ում մի անգամ հարցում արեցինք, մեր տարածաշրջանից 90 անց տարիքի լիքը մարդիկ կան, այս թեմայով մենք կարող ենք բազում քննարկումներ անել, հա, ասենք սա մեր համախմբման կազմակերպման ձևերից մեկը կարա լինի, հա, ասենք ինչ որ մեկի 90 ամյակն ենք նշում, ինչ որ մեկի 95 ամյակն ենք նշում, եւ սա նորից բերում է հետ վերադարձ դեպի հայրենիք, հիշողություններ, կապեր, մեր կողքը նստած են մեր սերունդները, նրանք լսում են, իրար հետ կապվում են, ծանոթանում են, այսինք սա կարևոր միջոց է, որ մենք պետք է աշխատացնենք, եւ այդ թանգարանը ասեմ, որ պետության կողմից ուրեմն 2018 թվականի հունվարին նորից շատ դրական արձագանք կար, դեռ հեղափոխություն մինչև, հեղափոխությունից հետո էլ կա դրական արձագանք, կդառնա արդյոք թե չէ, չգիտեմ, բայց այսօր արդեն մենք ունենք այդ մասունքների կորուստ, խնդրում եմ, ով ինչ գիտի, իլիկա, չգիտեմ, թելի, կոճա, չգիտեմ, ինչ որ ունեք, խնդրում եմ ձեզ պահեք, գույքագրեք, որ այդ մի օր հավաքենք, այդ թանգարանը լինի, դրան զուգահեռ նաև մեր միջոցառումները, սա եւս մեկ առաջարկ։ Էլի այս տիպի ինչ գործնական առաջարկներ կար, նորից ես հիշեցնեմ, որ նույն տապանում մենք կարող ենք պարբերաբար թեմաներ քննարկել, միչև որ կազմակերպի միգուցե ասենք ելի պարոն Թևան Պողոսյանը այս հարցում էլ կարողանա մեզ աջակցել, ավելի լայն քննարկումներ անենք, դնենք YouTube-ում եւ այլ
եւ մեծ մասշտաբի դիտումներ ապահովենք։ Կարող եք, եթե կա ասելի, խնդրում եմ, եկեք անենք։ Այսինքն, եկեք հիմա մտածենք, ի՞նչ հաճախությամբ ենք հանդիպում։ Մեկ այսօր որոշենք, հա, որ Արթուրը կարողանա այս կազմակերպի հաջորդը։ Եվ մի խնդրանք էլ էսպիսի։ Տեսեք, ես երբ որ գրքեր թերթում եմ, չեմ հասնում շատ կարդալ, ինքս կենսաֆիզիկոս եմ, եւ պատմական գրքեր թերթելիս մեկ էլ տեսնում եմ ինչ-որ մի կարևոր դրվակ, որը գրքի մեջ կա, բայց հանրային դաշտում չկա, քննարկման դաշտում չկա։ Կամ YouTube-ը մտնում, Զարդուշտ Ալիզադեին լսում, որը օրը ցերեկով խոստովանում է, որ Բաքվում պատրաստվում է ռեզնյա, որ ինքննաբատ էր հնչեցնում, որ նույն ռեզնյան է լինել, հենց այդ բառն էլ օգտագործում են։ Ինչ ծնգայթում։ Այսինքն, այս տիպի մենք տվյալներ էլի հավաքագրենք եւ այն հակափաստարկ, նաեւ հակակարոզի առումով օգտագործենք։ Եկեք մենք իրոք իշխանությունների վրա հույսը չդնենք։ Ես կրված տղաներից օրինակ Արկադի Կարապետյանին շատ կարամ մեջ բերեմ։ Ես իրանից այնպիսի հրաշք մտքեր եմ լսել, որ դադարել են այս իշխանության պարանին լվացք փրել շատ վաղուց։ Այսինքն, ես ընկալում եմ այսպես, եթե ես կարող եմ այսօր ինչ որ մի քայլով, ինչ որ մի գործով պաշտպանել իմ հայրենիքը, նոր կորուստներ չունենա եւ պաշտպանել, պահել, պաշտել, փոխանցել այդ հիշողությունը իմ երեխաներին, որ վաղը հանկարծ նպատակահարմար պահին, աշխարհին հարմար պահին այդ տարածքները կարողանանք նաեւ հետ վերցնել, սա պետք է արվի։ Այս առումով եկեք ինչով կարող ենք աջակցենք իրար, մտքերը շատ են, ֆիքսենք իդեաները։ Ով չէր մասնակցել, սկզբից ես ասացի, որ ցեղասպանության թանգարան ինստիտուտում բաժին է բացվել արդեն, բայց այդ բաժինը մինչև օրս տարօրինակ ձևով չի գործում, 18-ի վերջին է բացվել, կոչվում է ներտարածաշրջանի հայերի ջարդերի ուսումնասիրման բաժին։ Մի կարևոր պահ եմ ասեմ, 90 թվականի փետրվարի 13-ին Հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության գերագույն խորհուրդը ընդունեց որոշում, որ այդ տարածքներում կատարված ցեղասպանության շարունակություն է։ Մեր երրորդ հանրապետությունը հազար ներերեցություն ջահելներ կան նստած, բայց պետք է ասեմ, 30 տարի տպավորություն կա ամուսնացած, բայց անթակ գոռում է, որ ինքը կույս է, այսպես չի լինում։ Ոնց թե Հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության դու իրավահաջորդ ես քեզ հայտարարել, բայց նրա որոշումը, որ այդ եղածը ցեղասպանության շարունակությունը մինչ օրս չես հաստատում, ով քեզ, Վահե Մինասյանը հարցրեց, ասեց, չի կարողանում, չեն թողնում, մի հատ էլ ասեց, ես վախենամ այդ երեք բաղադրիչներն էլ զուգահեռաբար կան, այսինքն այո, մինչ օրս էլ մենք տեսնում ենք արտաքին կառավարման, այստեղ շատ լավ բան ասացիք, ասացիք Նիկոլ Փաշինյանը ասում է այս տարածքները Արցախ Հայաստանի եւ վերջ, այնտեղ բանը Ստեփան Գրիգորյանը ես էլ եմ լսել, ակշելի, ես ի՞նչ հարցազրույցեն տալիս Թուրքիա առաջ, այն էլ թուրք, որը եղել է ԱԳՆ-ի կարծեմ նախկին էքս նախարարն էր, կամ նույն մեր ԱԳՆ-ի նախարարի հետ իսատ պրատ պատասխանները, այսինքն տպավորություն կա, որ վարչապետը առաջ ընթացած ինչ-որ բանաձևեր է բարձրաձայնում, բայց հետևից եկող վերլուծաբանները ավերուն քանդում են, ուրեմն ես ձեզ հիշեցնում եմ Կապանի ելույթը վարչապետի, որ ասեց, որ Մադրիդյան փաթեթը չի գործում, հարցրեց, էյ Արցախի ժողովուրդ, էյ հայ ժողովուրդ, պատրաստ եք հողեր տալու, պատասխան տվեք, ասի ոչ, հիշում եք, հա, եկավ այս մարդը մայիսի 15-ի թե 16-ի մի հսկայական պլակատ է կախել ՀՀ կառավարության Facebook-յան էջում, որ հին փաստաթուղթը անընդունելի է, նորը մշակված չի, բայց եկեք ու տեսեք, որ Facebook-ում ինչ որ տարօրինակ սիվիլնեթյան լրագրողներ, տարատեսակ լրատվամիջոցներ եւ ավելին, ես անուններ չեմ ուզում տալ, ես ցուցակ ունեմ մարդկանց, որ օր առաջ ուզում այդ տարածքները տար ու ձերբազատվի, ես չգիտեմ ինչն է իրանց խթան, որ ասեմ, որ համա երկրացիներ են, նաեւ այդ մարդիկ զեմլյակներ են, այսինքն տպավորություն կա, Փաշինյանն ասում է, այդ Մադրիդյանը չի գործում, հետևից մեկը նստած ասում է, Մադրիդյանը շարքով լուսման եղանակ է։ Սկզբից, բայց մի բան է, որ լղիմին տան, լղիմ չի ասում։ Ինձ Facebook-ում տղաներից մեկն ասում է, դե կրուցիտով ա խոսում։ Ասում եմ, կրուցիտով ա խոսում, կրուցիտով էլ պատասխանեք այդ տղային, ինձ բլոկ արեցին իհարկե, որ Արցախի կարգավիճակից հետո կարելի նստել խոսել տարածքներ տալու։ Այսինքն ինքը կրուցիտը նրանում է, որ Արցախ հասելով դրա տակ լղիմ է հասկանում։ Ես բարձրաձայնեցի, որ իշխանություններ եւ անալիտիկներ, օպոզիցիա եւ այլ
բոլորը երբ որ Արցախ եք ասում, հստակեցրեք, դա ձեզ համար լղինն է, թե Արցախի Հանրապետությունը։ Ուզում եմ ասել, որ իրոք շատ խառը իրավիճակ է։ Ես անկեղծ ասած, այնպես չի, որ ամեն ինչ Փաշինյանի մոտ ընդունում եմ, բայց ես հստակ տեսնում եմ, որ ինքը կոտրում է այն կարծրացած ստատուս քվոն, փորձում է օկուպացված կոչված կարգավիճակը, փորձում է տարածքներին, ուրեմն, կարգավիճակի կոտրելու մոտենալ, բայց մնացած դաշտը պատրաստ չի։ Սա իհարկե խնդիր է, բայց այս դաշտում նորից եմ ես ձեզ կրկնում, մեր անելիքը ավելի քան մեծ է։ Մենք ծանր հրետանին պետք է լինենք ու դառնանք այս այս երկրի վիճակը։ Եթե ծանր հրետանի մենք չդառնանք, երկիրը կորացա։ Մենք անկախ նրանից իշխանությունները որքանով են գնահատում, ինչքանով են գնահատում, ունեն հնարավորություն գնահատելու, ունեն այդքան ներքին պոտենցիալ հոգևոր, որ գնահատեն մեր արածը, կարևոր չի։ Մենք սա պետք է անենք, որպես ծանր հրետանի պահենք այս երկիրը։ Ու սրա մասին ինչքան կարող ենք խոսել, բայց նորից մի բան եմ խնդրում։ Եկեք գործնական քայլերի մասին էլ ասենք, ինչ կարող ենք անել։ Այսքանը, հիմա շատ խոսեցի, շնորհակալ եմ։